Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Բանշարքային շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը։ Բերձորի և Ահավնոյի բնակիչներին օրեր են տրված լքել իրենց տները, որովհետև ճանապարհը Ադրբեջանը կառուցել է, իր ճանապարհը կառուցել է, անգամ դեռ խոսում են այն, որ ինքը օգտվում է նաև հայկական կողմից ճանապարհը կառուցի, և գալիս են ադրբեջանցիները։ Եվ ամենակարևորը, Հայկ Խանոմյանը նաև զգուշացրել է այնտեղի բնակիչներին, չայրել, չվնասել տներն ու ձեր ուտքը։ Հայկ Խանոմյանը նույն թուրքերի լրտեսը, եթե ոչ ավել։ Այնպես որ նա կարող է տարբեր կոչերով հանդես գալ, բայց նա պիտի իմանա, որ այդ գյուղերի, այդ Բերձոր քաղաքի հիմնական բնակչությունը այնուամենայնիվ կամ կորցրել է չունի տներ Հայաստանում, կամ անգամ կային մարդիկ, եթե Շուշիում կային, այդ ոնց կարող է Բերձորում չլինեին, մեր, ասենք, ներգաղթած հայրենակիցները արտասահմանյան, ասենք, տարբեր համայնքներից, այնպես որ հիմա իրենց արգելել, այսինքն շանտաժի սպառնալիքի տակ արգելել որևէ մի գործողություն, դա ևս թուրքանպաստ աշխատանքը։ Եթե ինչ-որ Առայիկ Հարությունյանները և Հայկ Խանոմյանները գերադասում են ապրել ադրբեջանցի քաղաքացի կարգավիճակով, այդ իրենց գործնա, թող ապրեն։ Պարտադրել բոլորին համաձայնվել նման կարգի պայմաններին, դա առնվազն թուրքանպաստ գործ։ Ու ես պատճառով ես օրինակ անձամբ դժվարանում եմ ինչ-որ մի բան ասել կամ խրախուսել ինչ-որ մեկին, ես արա, են արա։ Հավատացեք, որ անզեն բնակչությանը ստիպել մնալ այնտեղ ու պայքարել, դա հիմարությունը, ճիշտ եմ ասում։ Անզեն, իրավունք չունեցող կրակ, պատասխան կրակ բացել, նման կարգավիճակով բնակչությունը այնտեղ թողնել, դա արդեն կներեք, չգիտեմ դա ինչ է։ Ոչ մի խաղաղ միջոցներ չեն անցնում, բոլորը դա տեսնում են։ Ոչ մի քաղաքացիական պայքարի միջոցներ չեն անցնում, դա բոլորս ենք տեսնում։ Ու այդ պայմաններում որևէ մի բան, ինչ-որ մի բանով սպառնալ հայերին, ինչ-որ անումը տվյալ դեպքում էլի Իջևանցի Հայկ Խանոմյանը, դա կներեք, ինքը իրան մատնում է որպես դավաճան, որպես թուրք։ Ես կարամ միայն մի բան առաջարկեմ, ցանկացած հային չլսել ցանկացած Իջևանցի թորքին, վերջ, մի լսեք Իջևանի շրջանի ծնված թորքերին, մի լսեք, ընդհանրապես թորքերին մի լսեք, նամանավանդ մի հավատացեք, թուրքին հավատացողը ինքն էլ է դառնում թուրք, դա վաղեմի դարավոր ճշմարտություններից է, ով որ հավատում է թուրքին, նա թուրք է, դե մնացածը արդեն կոպիտ ասած ամեն մի համայնքը ունի համայնքապետ, ամեն մի համայնքապետ ունի իր խելք, եթե ունի, դե բնականաբար, ես չէի ուզում մեջ բերել, ասենք, ավելի կարևորագույն, ասենք, պատմական անձերից, շատ-շատ բաներ էին ասել դրա մասին տարբեր տարիներում, բայց այսօրվա օրով մենք տեսնում ենք, որ երկու Իջևանցի թուրք ինչ ուզում են, մեկը Արցախում, մեկը Երևանում, ինչ ուզում են, երկու Իջևանցի թուրք,
Թուրքին թուրք ասելը վիրավորանք չի, թող չնեղանա ոչ մեկը. Բայց իրենց գործը դա թրկությունն է. Բարիզբուն իմաստով դա թրկություն. Ու դա բնականաբար հայաստանյան պետականության կործանման ճանապարհն է. Ոչ ավել, ոչ պակաս. Դե մնացած հարցերը արդեն ըստ երևույթին տեխնիկական, այդպես ասած, երկրորդական նշանակություն կունենան. Մենք հիմա չենք, նույնիսկ իրավունք չունենք խորանալ, մտածել, թե նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ դա նշված է, թե ոչ, նշված է, թե ոչ, բայց հանձնողը հանձնում է. Ուղղակի չէ, մի օր այս ճանապարհներում որևէ մի խաղապահի ներկայությունը կլինի, ոնց են ասում, անիմաստ. Ամեն մեկը կասի, բայց փաստաթղթում այն կարիդորի մասին է խոսքը գնացել, ոչ թե այս. Այդ պատճառով ես օրինակ դժվարանում եմ ասել ինչ-որ մի բան, ես ուղղակի այդ խորհուրդ եմ տալիս, մի լսեք թուրքերին, նամանավանդ իջևանցի թուրքերին. Դա սպառնում է ձեր կյանքին, ձեր ապագային լուրջ սպառնալիքով, էլի լուրջ ծանրակշիր, ինչ որ ասենք, եսիմ, անհասկանալի հետևանքներով, անպատկերացնելի հետևանքներով. Ու մի մտածեք, յանի թե կգնաք դատարանով, մատարանով, ֆատարանով. Ոչ, ոչ մի բանին չեք հասնելու. Դատարանների գործը և ձևը այսօրվա Հայաստանում չնշել հայրենասիրական ուժերին, հայրենասիրական հատկություններ ունեցող առաջնորդներին կամ ուղղակի ասենք շարքային քաղաքացիներին, բայց եթե նա հայրենասիրական տրամադրությունների տակագործում, այդ շարքային քաղաքացուն ևս չնշում. Այս կամային ձև, շատերը պիտի հիշեն, ինչպես մերցրեցին դատարանի բանով ներսում Արմեն Գրիգորյանին, շատերը պիտի դա հիշեն, ու չի մորանան, մերցրեցին, թող ոչ մեկը չի ժխտի. Առնվազն դա հիշեք միշտ, որ ոչ մի դատարանը ձեզ օգնական չի լինելու. Հակառակը դատարանի եսիմ ինչ է, վճիրը թե ինչ է, ասենք ընթացքը կօգտագործվի ձեր դեմ. Որովհետև ամբողջ պետական մեքենան այսօրվա Երևանում ուղղված է հայերի դեմ, ու միայն ինպաս թուրքի. Միայն ինպաս թուրքի. Դա ամենավերևից մինչև ամենաստորադաս, ասենպես ասած, գործադիր մարմինները. Դե մնացած արդեն ամեն մեկի որոշելիքն է, ուզումը դլինի եսիմինչ փոխհատուցում ստանա թուրքերից, մնացեք, սպասեք այդ փոխհատուցումը, ձեզ ոչ մի կոպեկ չեն էլ տա. Դա նորմալ պրակտիկը ցանկացած թրքերի հետ. Այդ թրքերը տենց են. Դա իրենց գործելա կերպա, մտացելը ձևա. Խապեն ֆրցնեն հայերին. Ենպես որ կարող եք սպասել փողատություն, կարող չի սպասել փողատություն. Դուք եք որոշելու. Որ ոչ մեկը չի ասա, որ ձեր կամքին բռնած, ասենք ինչ-որ ազդել են ձեր կամքի վրա, դուք եսիմինչի մեկի խոսքերի, ասպես ասած, չնշման տակ, ես քայլեք կատարել կամ այն քայլեք կատարել, դուք մտացեք, դուք որոշեք, դուք թուրքեք, թե հայեք. Եթե հայեք, մի հավատացեք թուրքերին, նա մանավանդ Իջևանի շրջանից. Եթե հայ չեք, ձեր հա, ինչ ուզում եք արեք.
Հայերը ձեզ հետ գործ չունեն, վեր կալու մի ասա։ Տասնամյակներ շարունակ դուք կառուցել եք, ինչ-որ մի բան եք ստեղծել, տներ եւ այլը, եւ այլը, եւ այլը, պիտի թողնեք թուրքերին, դրանից հետո դուք հայ եք, հայկներես։ Ուզում եք կրկնել Շուշվա դեպքերը, որ ամբողջ քաղաքը տվել են առանց, այդպես ասած, կանխավնաս մատուցելու թուրքերին, թշնամիներին։ Մեկը, այս թուրքը կմնա թշնամի հային։ Մեկը, ոչ մի բան չի փոխվի։ Մեր մեծերը ասել են, եթե կներես թուրքի, իրա թուրքի չարագործությունը, դու էլ ես թուրք։ Դա մեծերն են ասել, մենք չենք հորինել։ Այնպես որ թող ամեն մեկը իրա ընտրություն կատարի, իրա խելքը կիրարի, իրա որոշումները հանի, մենք էլ կտեսնենք, էլի դուք հայ եք, թե թուրք։ Ինչ անենք, այսօրվա հատկացրած, ասենք, մեզի դերը կամ դիրքը այդ տա։ Նա էլ հետևել, ով է հայը, ով է թուրք, ով է թրքացած։ Ուրիկա, պետք է սպասենք, տեսնենք, իմանալով, որ շրջակա, ասենք, պետությունները, լուրջ պետությունները անուշադրության չեն մատնում նման իրավիճակ, ամեն մեկը իր յուրովի տարբերակով պատրաստվում է, ամեն մեկը։ Դե հիմա դեպի ուր կհասնի այդ իրավիճակի զարգացում, ես այսօր չեմ կարող ասել, իրավիճակի չեմ ասել։ Մենք միայն գիտենք, որ գերլարված իրադրությունը այսօր եւ Անդրկովկասում, եւ ոչ միայն Անդրկովկասում, ուղղակի այդպես ասած այսօր օգոստոսի մեջ խոսել ու շեշտադրումներ դնել, թե հերավոր արևելքում Թայվան կղզու շուրջ ինչ է կատարում, ես դերևս ինձ թվում է անտեղին է։ Եթե տեղահանման, այսինքն դեպորտացիայի վտանգը կախված է մի քանի, թեկուզև մի քանի տասնյակ հայերի գլխին, թեկուզև մի քանի տասնյակ, կապ չունի, քանի հոգի կմնան անթուն, անօթևան, կմնան, գլխավորը դա է, ոչ թե քանակը, ասենք, հազար կա մեջը, թե չկա մեջը, թող չլինի, մեկը այդ մարդիկ մնում են անտուն, անօթևան, ու առանց միջոցներ, կյանքի միջոցներ, որտեղ նրանք ընդեղ ապրելիս ինչ-որ մի կյանքի միջոցներ էին, ասենք, ստեղծել, վայելել են այդ միջոցները, եւ այլը, եւ այլը։ Հիմա նրանք կզրկվեն, որովհետև ոմն Հայկ Խանումյանը որոշել է, որ այս պիտի լինի, ոչ թե այն պիտի լինի։ Բնականաբար դա արվում է լավ փոխհամաձայնեցված և Արցախի, և Հայաստանի տվյալ պահի իշխանավորների հետ։ Այնպես չի, որ պետք է կոնկրետ տիրախավորել ինչ-որ մի Հայկ Խանումյանին, ինքը գործում է Նիկոլի և այդ Ստեպանակերտլի Աբդուլլայի անունից, այս մեկին էլ դժվար է հայ համարել, լուրջ եմ ասում։
Ինչ որ չի ասի իր նախկին տարիների, ասենք ունեցած վաստակների մասին։ Հարցը դա է, որ այդ թուրքը Իջևանից գործում է Նիկոլի եւ այդ Ստեփանակերտլի Աբդուլլայանից։ Վերջ։ Այդ պետք է բոլորը ճիշտ պատկերացնեն, որ կոնկրետ այդ խանումնանը չի, որ իրականացնում է, սա իրականացնում են իշխանավորները եւ Երևանում եւ Ստեփան Հա, եւ Ստեփանակերտը։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Ուրեմն սրանց թելադրել են Բաքվից կամ Անկարայից կամ ես իմ ինչի Զիբիլից։ Խապեք հայերին, խոստացեք ինձ իրենց փոխհատուցումը, որ չայերեն տները կամ ես իմ ինչ չանեմ։ Դե էդ էլ եմ ասում, էլի։ Ով որ հայը, թող լուրջ մտածի, իր ընտրություն կատարի։ Ով որ թուրքը, էլի թող մտածի։ Մենք ուղղակի այսուհի իրա հայ չենք համարելու։ Ով որ լսում է թուրքի ուզածը կատարում, նա հայ չի։ Նա երբեք չի լինի հայ։ Ու հիշեցնեմ, շատ լավ, շատ արդի հունական, այդպես ասած արտահայտությունը. Լավ թուրքը, սատկած թուրքը, լավ թուրքը, սատկած թուրքը, լավ թուրքը, սատկած թուրքը։ Ու եթե հունական ազգը այդքան անխիտար վիճակում գտնվել ես, այդ խոսքերից չի հրաժարվում, ոչ մի հայ իրավունք չունի հրաժարվել այդ լավ տված պատգամ, ասեմ, թե ինչ ասեմ, խորուրդ, հունական խորուրդը, հետո ինչ որ հունականը, ով ասել, որ դուք ավելի քրիստոնյա եք, քան թե հույները, ով որ ասել է ինքը սուտ է ասել ձեզ, դուք հետ չէ կապ չունեք քրիստոնյության հետ, եթե թուրքին հավատում եք։ Այնպես որ մտածեք, իմանալով, որ լավ թուրքը դա, սատկած թուրքը, մտածեք, ես լինեի, իմ արև եմ ասում, թքած են Խանոմյան հայքերի փոխհատուցման վրա, ես կպայտեցնեի այս տունը։ Հենց որ այնտեղ պլատակ չի մնար, ժամանակ ունենայի, ֆունդամենտն էլ կքանդեի։ Որտեղ դուք այնտեղ, երբ որ գնացել եք, զիրոյից եք սկսել։ Դե մատուցեք նույն ծառայությունը դշնամու, էլի, թող զիրոյից ցածր թևից սկսի։ Եթե դու դա չեք անի, դուք հայ չեք, ես լուրջ եմ ասում։ Դուք թուրք եք, առնվազն թրքացած էշ։ Որտեղ էշերի վրա բոլորը սովոր են քշել, էլի։ Ես անգամ ստացվի, մյուս անգամ կստացվի։ Չեք մտածում, այդ մտածեք։ Երբ որ գայլը անպատիժ է մնում, հա ու հա գալիս է խոտը կտրում ձերի, ձեր գյուհի, ձեր եսիմինչի, պատահում են դեպքեր, գայլը հարձակում մարդկանց վրա, որտև թույլ եք տվել, չեք պատժել, այնպես որ ինչ հարցեր, ինչ ուրիշ հարցեր, ինչ ահավնով, ինչ ներքին սուս, հարաշուշի է գանձել է, մորացել է, հանցել է միայն երկու տարի։ Հանը հադրուտ է գանձնել է, որը կապում բոլոր չամպեկը։ Եթե չի ասեմ, որ գլխավոր ռազմավարական առումով դիրքը, ամբողջ տարածաշրջանի համար, ոչ թե միայն Արցախի համար է, այդ դուք ինչ է գանձնել հիմա աղավնով սուս եք խոսում։ Մտածեք, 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 դուք հայ եք թե թուրք, այսա գլխավոր մտածելիքը դա է, հայ եք դուք թե թուրք։ Գրեթե չեմ կասկածում, որ արտասահմանից եկած մեր հայրենակիցները կգերադասեն մնալ հայ։ Հարցը այն մարդկանց մեջ, որոնք գնացել են բնակեցրել այդ տարածքները, խոսքի ասենք Հայաստանի տարբեր գյուղարանից կամ քաղաքներից կամ ուրիշ տեղանքներից են եկել ու սովոր են թուրքի հետ լեզու գտնել։ Իսկ դուք, ես իմ,
Եթե ուզում եք փոխհատուցում, դե սպասեք։ Եթե կլինի հետական խաբերությունը։ Այդ իշխանավորներին, ինչ Ստեփանակերտի, ինչ Երևանի, շատ սովորական գործ է ձեզ խաբել։ Քանի անգամ եք խաբվել։ Չեմ լսում։ Հասարակությունը լռում է, հա, Մարիամ։ Հա։ Հետաքրքիր հասարակություն ունենք։ Արդեն լրիվ հիմարացել է։ Երբ որ հացը 3 չէ առաջ օրը 190 դրամանոց է, հիմա ծախում են 250 դրամանով, ասենք ձեզ չեն խապել, հա, այդ հացը է, եսի հողամաս չէ։ Թե միջև հիմի հիշում եք բանանը 200 դրամով կիլո, որը էլի վաղու ծանցելը։ Ինչ եք հիշում տենց, որ շարունակում եք հավատալ։ Որ դղա ձեր հավատքի արմատը, կոքա, ինչի մեջ է։ Քրիստոսին չեք հավատում, լավ, կուպիտ ասաց Քրիստոսի հորը էլ չեք հավատում, ում եք հավատում։ Արա գոնի Ալլահին հավատացեք էլ, վեր կարում է ասա։ Քրիստոնյության նման մի կրոն է, մի աստվածություն ճանաչող կրոն։ Դու գոնե Ալլահին հավատացեք էլ, ախրեմ դու ոնց որ թուրքերը, նույնիսկ իսկական մահմեդական չեք կարող դառնալ։ Էդ էլ կա, ցավը դրա մեջն է։ Ամբողջ արևելքում ասացված կա արաբական, թուրքից ինչ հավատացել է։ Տես, մուսուլմանը, յանի մուսուլմանի մասին ոնց է արտահայտվում, դուք էլ դառնաք թուրք։ Ձեր մասին էլ այդպես կարտահայտվի ամբողջ արևելքը։ Քրիստոնյաները կասեն հայեն ինչ քրիստոն, հայեց ինչ քրիստոնյա, մուսուլմանը կասի հայեց ինչ մուսուլման։ Քակ, ամեն մեկը, ցանկացող մեկը կարող է առնել ձեզ սուտի խոստումներով կամ փողով։ Նայեք, դա ձեր ընտրությունը, թե ձեր մասին, ձեր երեխեքի մասին, ինչը վաղը կասեն։ Բայց կասեն, կասեն։ Հազար անգամ այստեղից ասել եմ, առ այսօր բալկանյան բոլոր, գրեթե բոլոր ժողովուրդների ասացվածքը ուժի մեջ է։ Հիշեցնում եմ, թուրքից վատը միայն թուրքի շուն, այսինքն դավաճան։ Էտա ձեր գինը, դուք թուրքի շուն ուզում եք երևի թե դառնալ, որպեսզի բոլորը առ համար են կասեն, հա, սա ինչ ազգա, սա ինչ ժողովուրդ է, դա թուրքի շներն են։ Էտա ձեր ուզածը, կստանաք, քիչ է մնացել, այտենց, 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 աղավնոյով, եսիմ ինչով, եվ այլ, եվ այլ, կամաց-կամաց կհասնեք այդ կարգավիճակը, որ բոլորը ձեզ կվերաբերեն, որ թուրքի շուն եք։ Վերջ, մի նայեք, նույն գնահատականները կստանաք օրինակի համար էլ հարևան Իրանում։ Այս կամային վերապահումով։ Դե մնացած երկրները էլ չթվարկենք էլ։ Չինացու համար ընդհանրապես ոչ մեկը գոյություն չունի բացի Չինաստանից։ Այնպես որ երազները, երազանքները թարգեք, թապեք, կարող եք կուտակել արխիվում, բայց դա ձեր երազները և երազանքները, ոչ մի կապ չունեցող այսօրվա արդի զարգացումների հետ։ Գլխավորը, որ դուք հասել եք վերջնակետի, այդ վերջնակետից են յան արդեն ոչ մի կյանք, ոչ մի ապագա, ոչ մի զիբեգա, ոչ մի բան գոյություն չունի։ Այս ուրվադրության դուք եկել եք, հասել եք այդ վերջակետին։ Ինչով վերջակետը տարբերվում է ուրիշ նշաններից, ասենք ստորակետից և այլ բազմակետից, երևի թե լավ եք պատկերացնում։ Կետադրական շատ նշաններ կան, չէ՞,
Դե մտածեք, վերջակետը ինչով է տարբերվում բազմակետից, ստորակետից եւ այլը, եւ այլը, եւ այլը։ Ուրիշ նշաններից։ Դուք այդ նշանները արդեն կորցնում եք։ Դուք բազմակետ մի բան, բայց խոստանում եք։ Այսինքն խոսքը ավարտած չի։ Ստորակետը նման է ավանդ, նա ենթադրում է, որ կլինի շարունակություն։ Բայց վերջակետը ասում է, վերջ, գնացեք, թաղվեք։ Դուք եկել եք այդ վերջակետը, հասնում եք։ Դե հիմա ես պիտի կոչ անեմ, որ դուք ձեզի մարդ զգայիք, քրիստոնյա զգայիք։ Եա կա ձեր մեջ է դի, եա չկա։ Կոչերով դա չի ծնվում, չի ստեղծվում։ Կամ ձեր մեջ կա այդ հպարտ արտահայտություն, ես մարդ եմ, կամ չկա, դե մտածեք։ Ոչ ոք ձեզ ստեղ չի կարող պարտադրի, որ դուք ձեզ մարդ զգայեք։ Կամ ինչպես մենք էինք տասնյակ տարիներ շարունակ ասել, այո, ես հայ եմ և պահանջատեր եմ։ Մենք էդ ենք ասել, առնվազն 30 տարի անդմեջ, որ այո, ես եմ հայ ու ես պահանջատեր եմ։ Հանգուցալ Շարլ Ազնավուրը դա ասել, վայ թե միջև հիմա իր երկերից լսում ենք, չէ, Ղիանը մենք, ու էի շլավա երկում։ Դես լավ երկող են վաղթ, Շարլ Ազնավուրը ասել, այո, ես հայ եմ և պահանջատեր եմ, հարցեր ունեմ թուրքերի հետ։ Գոնե ես խեղճի իրականում հարգեք իրա հիշատակը, գոնե Շարլ Ազնավուրի նման մնացեք հայ, որտեղ ուզում եք, ոնցն ասում, սիկտիրվեք ապրեք, բայց մնացեք հայ։ Հենա մարդը քանի տասնյակ տարիներ Ֆրանսիայի քաղաքացի էր, բայց ասել է, այո, ես հայ եմ ու ես պահանջատեր եմ, սուտ եմ ասում։ Մեկը թող վեր կենա իմ աչքին ասի, որ ես սուտ եմ ասում, որ Շարլ Ազնավուրը նման բան չի ասել։ Ահ, Շարլ Ազնավուրն էլ ձեզ համար լավ հայ չի, դե հիմա կներեք, ինչ անեմ, ես ինչ որ մի ասենք, Վասակ Սյունիներին երբեք չեմ մեծարեմ, չնայած տարբեր պատմաբանները հիմա սկսում են բացատրել, որ սկզբունքոր են ինքը հայապահպան գործ է ուզում իրականացնել, այո, բայց ինչ գնով, ինչ գնով, գինը նշանակություն ունի, գիտեք, շատ ունի, ու այսօր ադրությամբ դուք հասնում եք վերջակետի, ոչ թե կոնկրետ աղավնու գյուղի կամ ես եմ ինչի գյուղի բնակիչները, ոչ, ամբողջ բնակչությունը, որը դերևս ապրում է, պահպանվում է այս անդրկովկասյան տարածքներում, դուք բոլորդ հասել եք վերջակետի, էլ են յան ապագա կյանք չկա, դա ուրիշ բան է լինելու։ Ասում են, չէ, հետագա տիեզերական դարաշրջանը, ջրհոզի դարաշրջան, ասում են, չէ, կարդացել եք, լսել եք հազար անգամ, դե այդպես, այդ դարաշրջանում դուք արդեն հայ չեք լինելու, եսիմ ինչի, ինչ եք լինելու, մոնհոլ, գոնհոլ, բոմբհոլ, բոմշ վերջապես, բայց է տա, ասում են, չէ, ջրհոզի դարաշրջանում, վայ մե ամեն ինչ կպոխվի, այո, կյանք երկրագնդի վրա կմնա, բայց ամեն ինչ կպոխվի, ասես թե պատմության անիվը, կասես իպր սկսի պտտվել հետ, բայց մի քիչ ավելի բարձր, բարձրության վրա, ամենաբարձր, այդպես շարունակ, են որ ասում են օղակաձևը շարժումը պատմությանը,
U kar ho patmakan tesa yerize kırkınvi, bayts arten en makardakum. U menk esorva drutyamb ktesnenk en te duk inch ek entrum. Այս պատճառով չեմ ուզում ուրիշ բաներ ասել։ Այս պատճառով չեմ հիմա խորանում, թե Իրանի ամենաէլիտար զորքերը խեն քաշվել դեպի Մեղրի, դեպի, ասենք, հյուսիսային սահմաններ եւ այլ եւ այլ։ Հետ չեմ ուզում քննարկեմ ձեզ հետ, որովհետեւ դուք տգետ եք, բան չեք հասկանում։ Բայց ասեք, էլի նա որ ինչի մասին է խոսքը, էլիտար զորքերի հետ կապված, ուր են հիմա, իրանի Իրենց ուր որ իրենց ասենք առաջ խաղացում ասենք ուր որ իրենց ասենք կոպիտ ասած հրամայել են կանգնել այնտեղ էլ կանգնացեն Ես հազար անգամ ձեզ ասել եմ Իրանը եթե կոնկրետ Հայաստան փրկելու համար Բան չի անի, բայց շատ կները իր համար կարևոր խորհրդակցություններ վերահսկելու համար կանի։ Առանց հայերի, հետ էլ է իրան ձերա տալիս, որ հայերը ստեղ չապրեն։ Ասեմ, ասում եմ, հա, իրանց էլ ձեր չի տա, որ նման կարգի բնակչությունը, որը նստացը ու միած սպասումը, ով ավելի շատ փող կտա իր համար կծարայեն, պետք չի։ Նա կբերի իր Իրանը հայերին, օրինակ։ Այդպես ասած, հետ գաղտ կկազմակերպի, բոլորը պատմությունը կարդացել եք, Իրանի շահերից մեկը Հայաստանից քաշել է դեպի Իրանի խորքերը, ինչ-որ մի բնակչության ստվարմաս, հիմա կտանի Իրանը հպատակ, այդպես ասած, հայերին կբնակեցնի, ձեր տեղը, իսկ ձեր կշպրտի, ուրը կշպրտի չի գիտեմ. Այդ նայած Իրանի խորհրդակցությունները դեպի ուր են գնում։ Ես կրաղում եմ միջև Բաթում, քանի որ հյուպատոսությունը Իրանի հենց Բաթումում է։ Ուրեմն ձեզ թրկացածներ կամ թրկի տակ պարկելու հատկություն ունեցողներ կշպրտեն սևծով, ճիշտ են կանում։ Էս Աստվածն է, էս էլ մենք։ Ախ, ռուսների վրա հույս եք դրել։ Եթե ով ձեզ ասել, որ ռուսները պիտի Իրանի դեմ գնան։ Էնա, այսօր եմ կարդացել, ռուսական հրտիրը, Սոյուզ կոչվածը, իրանական արբանյակը, լավ արբանյակը, որը վերահսկում ամբողջ երկրագունդը, հանել է թիեզերք, ռուսական հրտիր, Բայկոնուր բանից էր, բնակավայրից, հայրը, շատ քաջ հայտնի տեղանքից, կասմադրոմը ընդեղը։ Հա, հայր, ինչ եք մտածում, Ռուսաստանի վրա, Ամերիկայի վրա, ինչի վրա, ում վրա, էշ եք դուք, միշտ էլ էշ եք մնացել։ Վեճերը չպետք է ծավալվեն քո կոնկրետ հարևանների հետ, որոնք միայն այդ երկու պետությունը եղել են մեր տարածքի ճակատագրի որոշողները։ Պարսկաստանը պարտվել է, հանձնել է հողերը Ռուսաստանի դաշնությանը, ասում, կայսրությանը, բայց դա նույն ձիպիլ է, կայսրությունը ասի, դաշնությունը ասի, որտեղ նրանք իրավահաջորդ են, են մեկի, ոչ միայն Սովետի, այսինքն Գյուլիստան Թուրքմենչայ չի եղարկելու կամ շարունակելու հարցը պատկանում է միայն Ռուսաստանի դաշնությանը և Իրանի Իսլամական Հանրապետությանը, դուք էլ Ամերիկայի փոքր բռնենք, որտեվ Նիկոլիկը 2-3 կոպեկ Ամերիկայից ուզումը ստանալ անվերջ, է ստացի, բայց դու ստեղ չես լինելու, վաղթ է ուշ, վատը այն է, որ մենք էլ չենք լինելու, քանի որ մեզ կարան վաղը չեն լուսորը մեղադրել, որ մենք աճակցել ենք այս տավարներին, եթե չենք ըմբոստել, եթե չենք տապալել, ուրեմն մենք ուզած չուզած համագործակցել ենք։ Բայց դա իրականությունը, դառը իրականությունը, որտեվ այս տարածքների, այդ թվում Վրաստանի ճակատագիրը, այս տարածքների ճակատագիրը եւ այլը եւ այլը, որոշողները կլինեն էլի Ռուսաստանը ու Իրանը, ոնց ուզում եք իրենց անվանեք, այս տարածքի
Epi să să-ți miciazgăin paimănăgrere? Vor de vor hișat-o acum în ești tarațcnere. Mie în Türkmençe, Evgülistan, uriș cica. Ha, când soveta iranacan paimănăgrere, vor în practicori în cărcânume în Gülistan, Türkmençe, o asumă vor da haverje. Ha, băci, hima Rusastan, Irană, ciunen, Antanur Sahman, ai tisc patcearov, մտածեք, այդ երկու պետությունների ցակախված դուք կլինեք, թե չեք լինի։ Զիբիջանը կլինի, թե չի լինի։ Տեսեք, ընդհանրապես վրացիկ կամ հայեր կամ թուրքեր այդտեղ կլինեն, թե ոչ, որտեղ Իրանի շախը, ես շատ լավ եմ հիշում պատմությունը, նաև Վրաստանից ես իմ քանակությամբ վրացիներին եմ քշել դեպի Իրանի խորքերը, հիմա նրանք կան, այդ վրացիկը արդեն վաղուց մուսուլմանացված էին ի տարբերություն հայերի, այտենց Իրանի շախը ճշտելը, ով ավելի ցախու ու հնազանդը, ով չէ, այդ վրացիկը արդեն վրացերին չեն էլ հիշում, անուն ազգանն ինչ որ ունի Աբդուլլա Զիբիլդախ, Մահամմեդ Զիբիլզիբիլովիչ ի տարբերություն հայությանը Իրանի, ստուգվելը, չշտվելը, ով են վրացիներից, ովքեր մնացել են, այսինքն ցանկացել են մնալ քրիստոնյա, պատկերացրեք ինչ է կատարում Իրանում, նրանք գրեթե իրենց հայերից չեն տարբերում, որովհետև իրենց մոտ կարող է լինի հայ անուն ազգանուն, դե քրիստոնյա է մնացել, ինչ անենք, այդ տա խնդիրը, խնդիրը, որ դա շատ քիչ ժամանակ է մնացել որոշելու համար, դու թուրքի հետ ես, թե թուրքի հետ չես, ու այդ կարևոր որոշումը պետք է կայացնեն այն մարդիկ, որոնք այն ու ամենև ցանկանում են, որ իրենց հայ համարեն, իրենց հայ անվանեն, իրենց կասեն, որ դա հայկական, քաղաքակրթության, լիակատար, ապացուցված կրողներ են, նրանք, այդպես ասած, ժառանգեն այդ քաղաքակրթությանը, որը ծնունդ է առել հայկական լեռնաշխարհում, եթե նման ցանկություն չկա, ով կարող է այդ ամբոխը ստիպի, որ նա իր հայ զգա, այն անեկդոտի նման էլ է, եկեք սենց չանենք, որ որոշակի տասնամյակներ անց մեր մասին ասեն, ոնց որ ասում էին կիսա անեկդոտիկ պատմությունը, ասում է Աստված արթնացելը աղմուկից, հրգում է իր այդպես ասած օգնականներին, դե ասում է այսինչ ահավոր աղմուկը, ինչ ասեմ, մարդը իջնում, ու մարդը ասենք Աստծո բանը առակյալը իջնում է, ասում է Աստված ջան, հայերը ու պարսիկները էլի են կրվում, ես ասում եմ էլի, մա ինչ անդեղ նկարագրի, ասում է հսկա պարսկական զորքը, այստեղից ասում է շատ ավելի սակավատիվ զորքը, կողքից էլ գյուղացիներ եւ այլ, ինչ որ պատաղի ձեռը բռնած, ասում եմ, չեմ հասկանում, միթե նրանք էլ իմ վրա են հույս մնաց, ասենք իրենց հույսը ես է, որ միջամտեն, ինչպես գիտեք, հետ չէ Աստծո միջամտությունը ձեզ չի, այսինքն ձեր նախնիներին չի փրկել, հետ չէ չի փրկել, միջև չի եկա, կներեք ինձի, պետք է հիշեցնեմ, ով ոնց ուզում է թող այդպես էլ վերաբերվի, մինչև չի եկան այս տարածաշրջան չեն ներխուժել ռուսական զորքերը, էդի ներխուժում է եղել, ըստ այսօրվա միջազգային նորմերի դա եղել է զավտում, ներխուժում, զավտում, ոչ թե ձեզ ազատագրել են, ով ազատագրել, արա կայսրությունները երբ որ պատերազմում են, նրանք պատերազմում են իրենց շահի համար, դու ով ես, դու ինչ ես, երբ որ դու ցախել ես Բյուզանդիայի կայսրության դարպասը, լինելով իշխող թողմ Բյուզանդական կայսրություն,
ինքդ ցախել դարպասները բացել թուրքերին։ Դու ես։ Դու ես որ լքել ես այդ հողերը, գնացել ես Բյուզանդիայում կայսերական կամ եսի միջական ազնվական դառնալու համար։ Դու ես։ Ես ինչ ես ստում եմ։ Հա։ Հա որ։ Գնացեք մեր պատմիչներին կարդացեք նորից։ Լազար Փարբեցու հիշում եք պատմական դասագրքից։ Մի հատ կարդացեք 5-րդ դարին ինչ ա եղել։ Հա, ոչ թե պարսկա թուրքական կամ պարսկա ռուսական, այլ պարսկա բյուզանդական պատերազմ։ Դե բնականաբար երկու կայսրություն այն ժամանակ ամբողջ աշխարհի տիրակալներն են, ինչպես Բյուզանդիան, այնպես էլ Պարսկաստանը։ Պատերազմ էլ են։ Դուք էլ չեք կողնորոշվել, ինչպես և այսօր չեք կարող իսկական կողնորոշում ստեղծել, մշակել, մորանալով թիեզերական օրենքները, թիեզերական օրացույցը։ Դե դրա համար էդ տվի չեք։ Ստեղից ընդեղ գնացող վազվզողը երբեք ոչ մի բան չի շարում։ Կմնաս չամպին, երբ որ քեզ կճապալախի ցանկացած անցնողը։ Որպես բոշայի, որպես եսի մինչ, կենթանու, այո, պատկերացեք։ Քիչ չէին նման կարգի դեպքերը պատմության մեջ։ Քիչ չէին։ Այսօր ադրությունը շատ ավելի վատ է, քան թե էլ միջնադարում կամ ազարանակներ, ասենք առաջ, երբ որ էլի դժվար կողնորոշվում է, չեն զգում, էլի, այն որ ասում են ֆայմի զգացողությունը չկա բացակայում, բայց միայն ֆայմի զգացողությունը, ասենք, չի իմացողը կարար չջոկել, որ էսա կամ էնա։ Ու վերջը վերջո տեսել եք ինչ ա եղել։ Մենք տեսնում ենք հենց այսօր, ու հասկացեք, հենց այսօրվա պատկերը մեզ բոլորիս հասկացնել էր տալի, թե 15 թվականին ոնց 2-3 թուրք կոտորել են միլիոնավոր հայությունը։ Այդ տենց են կոտորել Նիգոլների և հայ քանումենների օգնությամբ։ Կառավարության միստի Նիկոլ Փաշինյանը ՀԱԾՊ-ին հանրարարական տվեց անվտանգ ապահովել ադրբեջանցիների մուտքը Հայաստանում Նախիջևան։ Ինչ ասեմ, ավելի դավաճանական քայլ կարելի է կտրել։ Չէ, ով որ կկտարի նման հրամանը, նա նույնպես թուրք է։ Վերջ։ Վերջում կլինի թուրքը թուրքի վրա նստած, թուրքով էլ ձի է խպում ղեկավարում։ Հա, ինչ ա եղել որ։ Խեշ ձին էլ կտան ազգություն, կասեն մեր ձինն էլ ա թուրք, ու կկշեն։ Ու պետ չես հիմա մեղադրել որովը մեկին ընդհանրապես, այդ քո ընտրությունը լինել։ Ու պետք չի ասել հետո, ասենք 10 տարի հետո, թե մենք ավելի հայ ենք, քանի որ թրքերի մեջ հայություն ենք պաշտպանել, պաղել ենք։ Ինչ հայ, արա։ Դու ինչ հայ ես, արա։ Կամ այն մեկը, որ քրդերեն է միայն խոսում, նա ինչ հայ է, արա։ Այդ ցավ տանում։ Ու մեկ խապում։ Ձեր հայելի, ձեր հայերեն կարող խապեք կան վերջ։ Բայց դրսի աչքերը չես կարող խապես։ Դուք գիտեք, որ հիմա Թուրքիայի մեջ չկան մուսուլմանացված հույներ, կան, բայց նրանք հույներ չեն, վախուց։ Ամբողջ Կավկադովկյան գրեթե հունական է, ոնց որ եղել է դարեր շարունակ, եթե չի ասեմ հազարամյակներ շարունակ, այնտեղ լեփ լեցունը մահմեդական
մահմեդականացված հույներ, բայց նրանք հույն չեն, նրանք հույներին ատում են, գիտեք ինչի, որովհետև չկա ավելի վտանգավոր դշնամի, քան այն մեկը, որ մոռացել է կրոնը, ազգությունը, ծնողներին, ակունքները, նա ավելի ու ավելի դաժան է, քանի որ ուզում է թազա տիրոջը ապացուցի, որ նա ավելի բաքուր թուրք է. Սաղ թուրքական կայսրությունը այս սկզբունքի վրա էր կառուցված. Նեոֆիտները միշտ ավելի վտանգավոր են ու մարտատյաց են, քան թե իրական, այդպես ասած, թուրքական ցեղերը. Ուղղակի չեմ իսուրը, դժվար չի պատկերացնել, որ դուք ենթադրենք գնալով Թուրքիա, կգաք մեկը, վայ գիտեք, տատիկս հայ է եղել, մի հավատացեք, որ նա տենց, մի հավատացեք, այդ հայ չի, սա Թուրքա, Թուրքից էլ բետար Թուրքա, եթե չի ապստամբել, եթե համակերպվել է, եթե իրան հետաքրքրում եմ են բիզնես անեմ, փողս տանամ, շպրտեք այդ ման մարդկանց, հերացրեք ձեզանից, բիզնես անողն է, արդեն թուրք կներեք ինձ, շատ ուրիշ բան եմ ասում, բայց դա արդեն թուրք է, որտեղ նա արևտրի համար պատրաստ է ծախել մամային, պապային, իրենց գերեզմանները, այն հողը, որտեղ իրացնողների և նախնիների գերեզմանները, տեսել եք ինչով են զբաղված թուրքերը զավթաց արցախյան տարածքներում, գերեզմանները ընկանդում, հայի ոսկորները վերցնում են, գրուզավիկներին կպցնում են, լարերով, տարբեր լարերով, թե պարաններով, ասա, դուք էլ եք նման, նման եք լինելու, բայց ասեմ ձեզ հետևելը, երբ որ բոլորը համոզում, որ դուք անողելի թուրք եք, ձեզ հետ կանեն այն դաժանությունը, ինչ որ անում է իրանական, այդպես ասած, ուղարկված ռազմական և այլ հրահանգիչները Սիրիայում, գվերլուխը կտրենք ասեն, հե, թուրքի, սուննա թուրքի գլուխը, լավ նայեք, ոչ մեկը չի սկսի է հարցնել, արա քո տատիկը հայ է եղել, թե պապիկը մայ է եղել, գլուխը կտրենք ասեն, տես, թուրք սունիների գլուխը, 16 թվականին լեպ լեցուն էին նման տեսակադրեր եղել են Սիրիայից, որտեղ այնտեղ նույնիսկ տեղի հայերը իմանում էին, որ պատերազմը գիտեք ում են, ոչ թե արևմուտքի հետ, այլ Թուրքիայի հետ, թուրքերի հետ, դա ոչ թե աղաբեկիչներ են, դա թուրքերն են, կարող եք հարցնել ցանկացած Հալեպի հայից կամ Քեսաբի հայից, դրանց էլ ասել եմ, դա Թուրքիայի հետ պատերազմ, ու լավ էլ հանգիստ էլ են էլ ուրախությամբ թուրքի գլուխը կտրում էին ցուցադրվում, նույնը արել են Սիրիայի տարբեր ուրիշ համայնքներ, դեզ էլ կկտորեն, մի մեղանչեք, մի լացեք, Աստծո օգնությունը մի սպասեք, ով որ դավաճանը սեփական ազգը, բոլորը գիտեն, ուրիշին հա ու դավաճանը կդավաճանի, սեփական ընտանիքը դավաճանողը հա ու հազար անգամ կդավաճանի, ուրիշների նամանավանդ, ով որ դավաճանը կրոնապոխ է դարել, հա ու հա 10 անգամ կարող է կրոնապոխ լինել, իրան մեկը, տվյալ դեպքում պետք է ուղղակի պատմել ևս հիշեցնել, թե ինչ է կատարվում նույն Բալկաններում, պատկերացրեք, որ ամենը վերնախավը բոսնիացի մուսուլմանների վերնախավը հասկացել է, թե ինչ չաղիչի մեջ է, բոլորը սկսել են վերադառնալ նախնիների, իրենց տվյալ դեպքում իրենց ընտանիքի նախնիների կրոնին, դառնում են ուղղափառ. Դրա համար այսօրվա հանրաճանաչ աշխարհով մեկ ճանաչված կինոռեժիսոր Էմիր Կուստուրիցը, արդեն Էմիր չի Կուստուրիցը, այլ Նեմանիա Կուստուրիցը, փոխել է, այսինքն վերադարձել է նախկին կրոնը ու բնականաբար անունը փոխվում է, չի կարող քրիստոնյա լինի Էմիր, Մամետ, Սամետ, Խրմետ, Ֆրմետ,
չի կարող։ Ու այդ լիքը նման դեպքեր էին, որ մարդիկ հասկանում են, ինչքան որ իրենց կրթական ցենզը, ինչքան որ կյանքի փորձը իրենց ստիպում է, որ նրանք ասում են, արա իսկական կրոնը դա է։ Սա երկրորդական, երրորդական ապրանքը։ Այն վաղը ինչ որ պատճառով սենց եղավ, գերադասում մնալ կամ նորից դառնալ քրիստոնյա։ Դա օրենքը, դա ամենօրյա մեր կյանքը։ Այս խեշկ ուստուրիցային մահմեդականները անիծել են, թքել է իրենց անեցքի վրա, թքել է ամեն ինչի վրա, արևմուտքի վրա է թքել, լուրջ եմ ասում։ Մի հատ էլ կա, ասում են, որ տենց եմ ասում, որ բալկանյան բոշեքից է, բայց ես գիտեմ 100%, որ բալկանյան բոշեքը մեծամասնության մահմեդական են, ինչ Բուլղարիայում են, էլ Հարավսլավիայում։ Շատ հայտնի մարդը, այդպես ասած ժողովրդական, ազգային երաժշտությանը, երկերի խումբը ստեղծել, ամենտեղ գնում է, մարդը էլի որոշել է, որ չէ, չի լինի։ Ու հիմա դուք իրեն ճանաչում եք որպես Գորան Բրեգովիչ, նույնիսկ մի անգամ Երևան է եկել։ Խնդրեմ, մարդը, որ ներկայացնում է իրական մահմեդականների վերնախավը, որոշելիքը ունեցել, այդ որոշելիքը իր համար անսխալ է։ Նա հիմա մեծ սիրով և հայերեն, հայկական ասենք ժողովրդականը, իր նվագախմբով և այլ խմբով կկատարի և մահմեդական կամ ցիգանների, շատ տարածված է դա։ Նա արվեստի մարդը, բայց նա վերնախավի մարդը ներկայացուցիչը, ինքը որոշելիքը կայացրել է իրան, ապացուցում ամբողջ աշխարհին։ Ինչպես նաև հիշատակված Նեմանյա Կուստուրիցը, կինոռեժիսորը, ում տահանդը ոչ ոք չի ժխտում, չի կարող ժխտել, ինչքան որ չի ատեն այդ մարդուն։ Այսա արժեքը, մարդիկ վերադարձել են իրական արժեքի։ Սպասել է Սուրբ Հայաստանը, որ բնակչության գոնե 10%-ը կվերադառնա մեր ազգային դարավոր արժեքներին, չունեմ, նման սպասելիք չունեմ։ Ցավոք սրտի բոլորը, կամ գրեթե բոլորը, կամ ես ինչ եմ, մեծամասնությունը մոռանում են, ուզում են մոռանալ մեր արժեքները, իրենց չի հետաքրքրում։ Պատկերացրեք, ես հավատում եմ, ես նույնիսկ սարսափով, բայց հավատում եմ, որ կգա օր, երբ որ կասեն սարդարապատը սխալ է եղել, էդ էլ եմ սպասում, թուրքը մի իղբայր է, էդ էլ եմ սպասում։ Երկման ուր է Պան Շաքարյանց, 15 անյան ասում էր, որ հազնողին հողի կհանձնենք, արդեն վերջոր աղավնով են հանձնում։ Դե թող գնա Շուշի հանձնողին հողին հանձնենք։ Ես բան չեմ ասում, այսքան վճռական, այսքան միջոցներ ունեցող, Շուշիին ով ա հանձնել, Հադրութը ով ա հանձնել, թող գնա հողին հանձնել, սկզբից։ Օրինակ, Արցախյան Խերխան գյուղի բնակիչը, ծնունդով, ոմն Յակով Մելքումովը գնացել է հենվերին Տաջիկիստանում գլուխը ցբխել է, տղայա եղել։ Դե այսօրվա Յանի տղերքը թող գնան այդ Մելքումովի արարքը գոնե կրկնեն, շատ չեմ ասում։ Էնվերը չկա, Էնվերի գլուխը չկա, ոչինչ, լեփլեցուն Էնվերները և Երևանում, և Ստեփանակերտում, սխալ եմ ասում։ Գնացեք ցբխեք իրենց գարշոկները, դա գլուխ չես կարա ասես, գնացեք, կամ Սողոմոնի ասենք արարքը կրկնեք, թե կուզեք Բեռլինում, ես համաձայնում։ Ինչ, մեր թուրքերը չեն գնում Բեռլիններ, գնում են, ինչ որ թուրքը ընդեղ ամերիկյան ինչ ունի հոթելում բասեինի մեջ, լահավազանի մեջ իր երեխեքով կայֆերը ստանում, գնացը կարեք այդ գործը, թող հենց բասեինում խորտակում, ինչ ա պատահել,
Sparnal, zrutsov, datark hoskov, kenerek, et amen meke kara. Sasun Mikaelana yer pa asele ka unetsel, yerpor narma Omar Lernanska pakhlandegits. En vaqt asele ka unetsel. Ira sax asele ka yegle. Yos yekilumundu xortun honzini vatsa gidir kere. Gravir ekster David Shahnazaryan tog yevs mi ankam patmi, te ova pergel et Sasun Mikaelian kochvatsin, dranits vor Vazgen Sarkisyan iren chgyulle tern utega. Piti gyullei. Ha, uzețel, așa, ta uzețel. Bați în ceva mega. David Shahnazaryan așa clar ghide de pacunțiune. O zer hens ta avariț, hișețerele. Ia și șumem. Hens Sasun Mikaelian hișețerele. O va ira în pârghel, gânda că harătuniț. Ef, în ce pes a ieșit, vor o mare lernanski dirchere, vor un hens hima. Nu le-a făcut mai ce, ercutare arăci. Arranț cărvi, arranț cracoții, hanznele în Turchin. Dranul m-a pățuit să sah cărva ce are șurgeană. Răzbab, zafta ța. O mare lernanț ca în znohă, n-a văzut de davaceană, e? N-a marci! U ierpec marci, dar n-a. N-a kentanie. На шинагалиц кех тот ваткентан. Хаястани. Хаястани мец масси амштангутюна апагоума эт омари лернанска. Эт омари лернанска. Ես ոչ էլ գեներալ եմ, ոչ էլ գնդապետ եմ, ես եմ պնդում, լկտի աբար պնդում եմ, որ Հայաստանի մեծ մասի անվտանգությունը ապահովում էր այդ Օմարի Լեռնանցքը, բայց հանձնել է չէ, դե թող գնա թաղի այդ հանձնողը, եթե նա այդքան տղամարդ է, եթե նա այդքան տղամարդ չի, թող սուս փուս նստի փոսի մեջ ու սպասի իր ժամին. Aveți Kisakyanits eskan chunen et martik voronk khossumen datark. Aveți Kisakyana voch mi razmageta, voch mi zinvorakan, voch mi kusaktsakan verchapes miasa. Na ohaki hamakire inch vor mi khmbaki. U masnaktsel e. Sogomona vor asenk Vripi cam ինչ-որ բան չստացվի, նա պիտի վերջացնի այդ հալատի գլուխը ծբխի։ Պայմանավորված է, ամեն մեկը իր դիրքը զբաղեցրել է այդ Բերլինյան փողոցներում, ու բոլորը սպասում են, ոնց են գնալու զարգացումները, բայց Փառք Աստծո, Սողոմոնը կրակել է շատ էլ դիպուկ, ու Ավետիք Իսահակյանի միջամտությունը պետք չէ, բայց նա մասնակցել է հակաթրկական գործողությանը, վրիժարուի գործողությանը, որտեվ նա շատ լավ որպես մտավորական, որպես բանաստեղծ շատ լավ իմանում էր, անպատիժ թողնես ավելի լինելու։ Այսօր Ավետիք Իսահակյան Հայաստանում մի սպարտ չկա, մտավորականները ինչու են զբաղված, գնալու միասը բանաստեղծներ, զիբիլիզատներ, շոու բիզնեսմեն, ինչով եք զբաղված? Ոմն մի Ցարուկյանը հարսանիկը կանի, որ դու գնաք ընդեղ երկեք պարեք եւ էլի, էլի։ Այդպես ասա ծաղրացունեի եսի մեջ դեր կտանեք։ Որ Ավետիք Իսահակյան կա, օրինակ, կարող եք կրկնել իր օրինակը, որ հետո է, հետագա իր ճանապարհը կյանքի, հա ու հա միշտ տիրախավորված ա եղել Սովետի կողմից, մոռացել եք,
չի հանդուրժող, չի, ասենք, տենց, քիչ թե շատ, բայց անհնազանդ պատկեր էր, էլի, պատմական, բայց մտավորական է, է, չի ծախված, շատ, շատ կարևոր շեշտադրում, չի ծախված, ինչի համար էլ իրեն ինքը ստացել է ժողովրդի կողմից, այդպես ասած, տված անուն, իրեն ասել են ոչ թե Ավետիք Իսահակյան, ասել են Վարպետ. Դուք այդ Վարպետ կոչումը երբեք չեք ստանա. Ամենայն դեպս հայերի կողմից. Թուրքերից կարող եք ստանալ, բայց հայերից երբեք չեք ստանա. Չեք արժանանա, քանի որ դուք Ավետիք Իսահակյան չեք. Ոչ թե բանաստեղծություններ չեք գրում, այլ իր մարդու էության նման չեք. Ամեն մարդ իր էություն ունի, դուք իր նման չեք, դուք Աստված գիտի ինչ եք. 20-րդ դարաշրջանի շատ ու շատ գործիչները սխալ են գործել, բայց որոշակի գործիչները սխալ գործած գործիչներից կարողացել են տղամարդ լինել, վերապրել, գիտակցել իրենց սխալի ակունքը ու գնացել են ուրիշ ճանապարհով. Տարբեր երկրներում Նեմեսիս գործողության մասնակիցները սպասել են իրենց ժամի, տարբեր տարածքներում. Մենք են Տիֆլիսում են խփել օրինակ, գիտեք? Չէ, չեք լսել. Խսին շանգրագետ Հայաստանի քաղաքացիներն են, չեն հիշում Տիֆլիսում ում են խփել. Մեկին խփել են Անգլիայում, մեկին Գերմանիայում, մեկին եսիմինչ միջինասիական հշլակում. Որ բռնել են, ընդեղել խփել են. Իսկ դուք տոլերանտ Եվրոպա ենք մենք. Տոլերանտ ձեր Եվրոպան սատկում, դուք էլ եք սատկում. Դու սատկիք, ինչ ասում ես, ես չունեմ ասելիք. Սատկելու ցանկացողներին ասելիք չունեմ, դե սատկեք մի անգամից էլի արա. Գոնե դրանով փրկեք մեր ազգը. Եվ այդպես շարունակ, ինչ պատմեմ, Խիրանի զորքերը ստեղ ընդեղ են գնում, լավ են անում, երկիր են, ազգ են, են էլ ինչ պետականության ժառանգորդ են, որը վերջը վերջո Մակեդոնացու մահը որոշել, թե չէ գիտեք Ալեքսանդր Մակեդոնացին պատահաբար հիվանդացել է ու մեր է, կներեք ինձ, որ պետք է նայել է թունելը, վերքանը, թույնը միշտ էլ եղել է թույն, թույնել են, բերել են են վիճակի, որ մարդը կներեք էլ է ուժասպարը դարել, ջիրազրկվելը, ու չեք հարց տալի, այդ ոնց է հավ, որ նույնիսկ Մակեդոնացու շրջապատը որոշելը թաղում կազմակերպել գաղտնի, որ ոչ մեկը չի իմանա տեղը. Հրա մտացեք, այդ ոնց կարելի դեր, չեք ուզում մտացել, այդ տա խնդիրը, որտև դուք մտացելու հատկություն եք կորցրել, այդ մտացելը պետք է շատ կներեք իհարկե, ես մի քիչ գլոբալ մոտեցում եմ առաջարկում, բայց մտացեք, թե ինչու Պարսկաստանի տարածքում մեռած Ալեքսանդր Մակեդոնացու գերեզմանը այդպես էլ չի չարվել, չկա. Լավ մտացեք, ով ադա կազմակերպել, որ քո ոտքի հետքը չի մնա մեր հողում. Լավ մտացեք, էդ ով արել, շատ խոր մտացեք, ով ադա կազմակերպել. Ու մտացեք նաև, թե ինչու բոլոր կարգի զավտիչները արաբներից սկսած էլի, ով որ բերել է Պարսկաստան մահմեդականությունը, անհետացել են կամ ձուլվել են, կամ ընդհանրապես նշանակություն են կորցրել. Չեք ուզում մտածել, այ քաղաքակրթությունը այդպես է, այն որ ասում են մսաղացի պես ցանկացած զավթիչին մատի առանքով ու կոխումը այնտեղ, որ դու դուրս գաս չես կարա. Ու կան մարդիկ, որոնք չեն էլ իմանում որտեղ է քո գերեզմանը, ու չեն էլ իմանա երբեք,
ոչ գիտնականները, ոչ հնագետները, այլ տենց գործում են, ով ճիշտը, լուրջ պետականություններ, լուրջ քաղաքակրթություններ, որոնք ես կամ այն քաղաքական կամ ոչ քաղաքական քամու հոսքից չի հետևում, քամի այլ կանցնի կրթնի, ես պիտի մնամ, ես մնայուն արժեք եմ, իսկ դուք այսօրվա իշխանավորները ստեղծել եք այն վիճակը, երբ որ հայը արդեն մնայուն արժեք չի, բոլորի համար, անխտիր բոլորի համար, այդ տա խնդիրը, որ դուք մոռացել եք մտածելը էդի ոնց է, չեք ուզում մտածել, գուցե չունեք ինչով մտածում են, դա էլ հնարավոր է, չեմ բացառում, անուղեղները լեփլեցուն են, լեփլեցուն, անամանավան թուրքերի մեջ, սուսիկ-պուսիկ հրաման են սպասում, անուղեղների հասարակությունը դուք արդեն գրեթե ստեղծել եք, գրեթե ստեղծել եք, բայց մի մոռացեք, զգուշացում եմ, վաղը չէ մյուսօր այդ անուղեղը, անուղեղ հասարակությունը ոչ ոք հայ չի անվանի, ձեր անուղեղ հասարակությունը կզրկեն հայերից, հայից ինչ-որ մի բան ժառանգելու։ Շնորհակալություն, պարոն Շահբարյան։